Ուկրաինայի դեմ պատերազմում զոհվել է մոտ 47,000 ռուսաստանցի զինվոր, չհաշված ուկրաինական վերջին հակահարձակման ժամանակ գրանցված մահերը, պնդում են Մեդուզա և Մեդիազոնա հրատարակությունները։ Լրագրողները ուսումնասիրել են Ռոստատի տվյալները, որոնք վկայում են, որ 2022 թվականից Ռուսաստանի սկսած պատերազմից ի վեր երկրում երիտասարդ տղամարդկանց մահացությունը կտրուկ աճել է։ Ռուսաստանի իշխանությունները հազվադեպ են հրապարակում սեփական կորուստների մասին տվյալներ, վերջին հրապարակումը եղել է անցած տարվա սեպտեմբերին, երբ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն խոսում էր մոտ 6,000 զոհերի մասին։ Արդեն 500 օրից ավելի շարունակվող պատերազմը նաև խաղաղ բնակիչների կյանքն է խլում։ Զաբարոժիե մարզի վարչակազմի ղեկավարի տվյալներով Օրեխով քաղաքի վրա գիշերային հարձակումից 4 մարդ է մահացել, 13-ը վիրավորվել։ Մինչ այդ ուկրաինական կողմը շարունակում է հակահարձակումը։ Ուկրաինայից համակային զորքերի հրամանատար Ալեքսանդր Սիրսկին ասել է, որ զինվորականները հաջողությամբ շարունակում են առաջ խաղացումը Բախմուտի ուղությամբ և հարձակողական գործողություններ են իրականացնում Բերդյանսկի և Մելիտոպոլի ուղություններում։ Ռուս բլոգերներն էլ պատմում են, որ ուկրաինական ուժերը փոքր խմբերով հարձակում են ռուսական դիրքերի վրա և թիրախավորում են ռուսական թիկունքի դիրքերը, պահեստները և ենթակառուցվածքները։ Ուկրաինական հակահարձակումը քննարկվելու է վաղը Լիտվայի մայրաքաղաքում մեկնարկելիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի։ Կիևը դեռ չի հայտարարել, մասնակցելու է նախագահ Զելենսկին գագաթնաժողովին, թե ոչ։ Բլումբերգը, սակայն, այսօր գրել է, թե Զելենսկին ներկա է լինելու հուլիսի 12-ին կայանալիք ՆԱՏՕ-Ուկրաինա խորհրդի Անդրանիկ Նիստի։ Նախորդին, պաշտոնական Կիևը հայտարարել էր, թե նախագահի մասնակցությունը կախված է փաստաթղթերից, որոնք դրվելու են Դաշինքի անդամ պետությունների ղեկավարների առջև։ Ինքը Զելենսկին էր պնդել, թե Ուկրաինան պետք է Վիլնյուսում ՆԱՏՕ-ին անդամակցելու հստակ հրավեր ստանա։ Մեծալ նահանգների նախագահ, սակայն, նախորդին CNN-ին տված հարցազրույցում որոշ փակագծեր է բացել, ասելով, թե Ուկրաինան դեռ պատրաստ չէ։ Նրա խոսքով ՆԱՏՕ-ն կկարողանա դիտարկել Ուկրաինայի անդամակցության հարցը միայն պատերազմի ավարտից հետո։ Չեմ կարծում, որ հիմա այս պահին պատերազմի կեսին ՆԱՏՕ-ում միասնական կարծիք կա Ուկրաինային ՆԱՏՕ-ի ընտանիք մտցնել չմտցնելու հարցում։ Ջո Բայդենը միաժամանակ հավելել է, որ ՆԱՏՕ-ի երկրները կշարունակեն Կիևին տրամադրել անհրաժեշտ սպառազինություն Ռուսաստանի կողմից սանձազերծված պատերազմին վերջ տալու համար։ Ու մինչ Արևմուտքն ու Կիևը պատրաստվում են Հյուսիսատլանտյան Դաշինքի գագաթնաժողովին, Մոսկվան պարզում է հարաբերությունները Անկարայի հետ, որը պատերազմից ի վեր համագործակցում էր հակամարտող երկու կողմերի հետ։ Անցած շաբաթ, սակայն, առաջին կտրուկ քայլն արեց ընդդեմ Ռուսաստանի։ Դա փաստել է նաև Դաշնային խորհրդի պաշտպանության կոմիտեի ղեկավարը Վիկտոր Բոնդարյովը, 10-ին ասել է, թե Ազովի հրամանատարներին Ուկրաինա վերադարձնելու Անկարայի որոշումը, ինչպես նաև Ուկրաինայի ՆԱՏՕ-ին միանալու մասին Անկարայի հայտարարությունները ցույց են տալիս, որ Թուրքիան չեզոք երկրից վերածվում է ոչ բարեկամական երկրի։ Ազովստալի պաշտպանության 5 հրամանատարները հուլիսի 8-ին վերադարձել են Ուկրաինա։ Ռուսական գերությունից ազատվելուց և Թուրքիա մի քանի ամիս հսկողության տակ անցկացնելուց հետո նրանք տուն են ժամանել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ, ով մինչ այդ Թուրքիայում հանդիպել էր Էրդողանի հետ։ Զելենսկին հատուկ շնորհակալություն է հայտնել թուրքական կողմին։ Ես նաև երախտապարտ եմ թուրքական կողմին և անձամբ նախագահ Էրդողանին մեր տղաներին ազատելու հարցում ցուցաբերած օգնության համար։ Ընդ որում Թուրքիայում Ուկրաինայի դեսպանը ազատության ուկրաինական ծառայությանն ասել է, թե Անկարան առանց որևէ պայմանի է վերադարձրել Ազովի գնդի հրամանատարներին։ Կրեմլը այսօր շտապել է հայտարարել, թե թուրքերը խախտել են մինչև պատերազմի վերջը Ազովի հրամանատարներին Թուրքիայում պահելու պայմանավորվածությունը։ Միաժամանակ Պուտինի խոսնակը խուսափել է կտրուկ և կոշտ գնահատականներից։ Իհարկե, որպես ժամանակակից պետություն, Թուրքիան բացարձակ իրավունք ունի հարաբերություններ զարգացնել ցանկացած երկրի, այդ թվում Ուկրաինայի հետ։ Սակայն, լինելով Թուրքիայի դաշնակից, մենք ուզում ենք հույս ունենալ, որ այդ հարաբերությունների զարգացումը մեր դեմ չի ուղղվի։ Պեսկովը փաստել է, որ առայժմ Էրդողան-Պուտին հանդիպման մասին որևէ պայմանավորվածություն չկա, բայց և ընդգծել, որ Մոսկվան շարունակում է շփումները տարբեր խողովակներով և ակնկալում պարզաբանումներ ստանալ կատարվածի մասին։ Մենք դա հաշվի կառնենք հաջորդ պայմանավորվածություններում, ընդգծել է Պուտինի խոսնակը առանց հավելյալ մանրամասների։